Բաժանմունքին համաձայնել ինքնության ճշտմանը, Տիկին Խաչատրյան, ներկայացեք ձեր անունը։ Ռոզանա Գուրգեն Խաչատրյան։ Երբ եք ծնվել։ Ծնվել եմ հունվարի 9-ին, 1961 թվականին Հայաստանի Հանրապետությունում։ Ազգությամբ հայ, հայ քաղաքացի։ Այ, ազգությամբ հայ, քրիստոնյա, ամուսնացած եմ, ունեմ երկու զավակ և այժմ Անչափահաս են զավակները։ Այո, տղաս չափահաս, աղջիկս անչափահաս։ Ձեր կրթությունը բարձրագույն է։ Բարձրագույն է, բժշկական գիտությունների դոկտոր։ Աշխատում եք։ Առայժմ ոչ։ Կապված քաղաքական որոշակի հանգամանքների հետ։ Նախ, ինչպես։ Տիկին Խաչատրյանի։ Չէ, հիմա ինքն էլ չուզեց պատասխանել։ Տեսեք, մի րոպե, էլի։